լուսավոր մի կին, կանացիության իսկական կերպար, հմուտ ջութակահար, կինն ում գործունեությունը թողեց սերունդ։ Բայց եվ հաճախ ասում էր, որ ես չեմ վախենում մահից, քանի որ արդեն համարյա ամեն ինչ արել եմ, եւ ընտանիքն եմ ստեղծել, եւ երեխաներ եմ մեծացրել, ամուսնացրել, եւ թորնիկներն եմ տեսել բոլորին։ Շատ մեծ ու բարի սիրտ էր ունենում, շատ սրտաբաց էր ու բոլորին փորձում էր հավաքել իր շուրջը։ Սրտաբաց կին էր, շատ բոլոր ուսանողներին, իր բոլոր ուսանողներին որպես իր երեխաներին էր ընդունում։ Ես никогда не забуду, никогда. Она останется в наших сердцах, как очень лучезарный человек, образ женщины, матери, супруги, бабушки, хорошего музыканта.